Վոլոդիմիր Զելենսկին Պրահայում հանդիպել է Չեխիայի նախագահ Պետր Պավելի հետ, քննարկել պատերազմի ընթացքը եւ առաջնագծում իրավիճակը։ Պավելը հայտարարել է, որ Կիևը կարող է հույսը դնել Պրահայի վրա ինչպես ռազմական աջակցության, այնպես էլ ՆԱՏՕ-ին եւ Եվրամիության Ուկրաինայի անդամակցության հարցում։ Չեխիայի նախագահն ընդգծել է Վիլնյուսում հուլիսի 11-ից 12-ը նախատեսված ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ընթացքում Դաշինքի անդամ երկրները կամրագրեն Ուկրաինային աջակցությունը, ինչպես նաեւ 500 միլիոն եվրոյի լրացուցիչ ֆինանսական օգնություն կտրամադրեն Կիևին։ Նա տեղեկացրել է, որ հաջորդ շաբաթ Ուկրաինա կայցելի չեխ փորձագետների պատվիրակություն քննարկելու երկու երկրի հարաբերություններն ընդլայնելու հեռանկարը եւ Ուկրաինայի վերականգնմանը ներգրավվելու հնարավորությունը։ Զելենսկին շնորհակալություն է հայտնել Պրահային Կիևին աջակցելու եւ Մոսկվայի դեմ պատժամիջոցներ կիրառելու համար, ինչը նախագահի խոսքով մոտեցնում է Ուկրաինայի հաղթանակը։ Վոլոդիմիր Զելենսկին նաեւ նշել է, որ հակահարցակումը դանդաղ է ընթանում, սակայն Ուկրաինայի զինված ուժերը հաջողություններ է գրանցում։ Միացյալ Նահանգների և Ուկրաինայի պաշտպանության նախարարներ Լոյդ Օստինը և Օլեքսի Ռեզնիկովը հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են Կիևին տարբեր տեսակի զինամթերքի մատակարարման հետ կապված հարցեր։ Պաշտոնյաներն անդրադարձել են առաջնագծում զարգացումներին հակահարցակման ընթացքին և Ռուսաստանում հունիսի 24-ի զինված ապստամբության փորձին։ Ռեզնիկովը և Օստինը ևս մեկ անգամ շեշտել են, որ Ռուսաստանը պետք է դուրս բերի զինված ուժերն Ուկրաինայի տարածքից։ Ռեզնիկովը նաև տեղեկացրել է, որ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից հետո կկայանա Ռամշտայնի ձևաչափով Կիևի ռազմական աջակցության կոնտակտային խմբի հերթական հանդիպումը։ Եվրամիության խորհուրդը Եվրախորհրդարանի հետ համաձայնեցրել է Եվրամիության երկրներում զինամթերքի արտադրությունն ընդլայնելու նախագիծը։ Այսպիսով Եվրամիության բյուջեից շտապ 500 միլիոն եվրո կհատկացվի զինամթերքի ու հրթիռների արտադրությունն ավելացնելու համար։ Միաժամանակ կյանքի կկոչվի Ուկրաինային և միության անդամ երկրներին երկարաժամկետ ռազմական աջակցության ծրագիրը։ Նախաձեռնության համաձայն նախատեսվում է 12 ամսվա ընթացքում արտադրել 1 միլիոն միավոր զինամթերք։ Ակնկալվում է, որ համաձայնագիրը ուժի մեջ կմտնի հուլիսի վերջին։ Վրաստանի ԱԳՆ-ն չի պատրաստվում խորհրդակցություններ անցկացնել Ուկրաինայում հանրապետության դեսպան Գյորգի Զաքարաշվիլու հետ։ Նրան պաշտոնական Կիևը վճռական բողոք էր հայտնել, կարգադրել վերադառնալ Թբիլիսի և կառավարության հետ քննարկել բանտարկված Միխայել Սաակաշվիլուն բուժման համար Ուկրաինա ուղարկելու պաշտոնական Կիևի պահանջը։ Վրաստանի արտգործնախարար Իլյա Դարչյաշվիլին հավելել է, որ դեսպանն արդեն լքել է Ուկրաինայի տարածքը։ Ավելի վաղ Վրաստանի ԱԳՆ-ն հայտարարել էր, որ Զելենսկու որոշումը զգալի վնաս է հասցնում երկու երկրների ռազմավարական հարաբերություններին և ուղղակի միջամտություն է ինքնիշխան պետության ներքին գործերին։ Վրացական կողմը նշել է, քանի որ Ուկրաինան գտնվում է պատերազմի ակտիվ փուլում, Թբիլիսին չի արձագանքի ուկրաինական կողմի քայլերին ավելի չսրելու առանց այդ էլ ծանր իրավիճակը։ Շվեդիան չի կարողանա անդամակցել ՆԱՏՕ-ին Վիլնյուսում հուլիսի 11-ից 12-ին կայանալիք գագաթնաժողովում, հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Նրա խոսքով Թուրքիան պարզապես չի հասցնի վավերացնել Շվեդիայի հայտը, նույնիսկ եթե նման ցանկություն ունենա։ Այնուհանդերձ առաջիկա գագաթնաժողովում հնարավոր կլինի քաղաքական որոշում կայացնել, հավելել է Պաշտոնյան։ Ստոլտենբերգը խոստացել է հուլիսի 10-ին հանդիպում անցկացնել Շվեդիայի և Թուրքիայի ներկայացուցիչների հետ երկրների միջև առկա տարաձայնությունները լուծելու համար։ Շվեդիայի Եվրատլանտյան ինտեգրումը չնդոտում է նաև Հունգարիան, երկրի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ Բուդապեշտը կփոխի իր մոտեցումը, եթե Անկարան Ստոկհոլմի համար կանաչ լույս վառի։ Դիանա Գասպարյան, Լուրեր։